Հուզական բաներ ես չեմ խոսալու։ Հուզական բաներ չեմ խոսալու։ Դե ես լսում եք հիմա։ Ես ամեն ինչ պատկերացնում եմ ու հուզական խոսքեր չեմ ասելու։ Ահա, ես էլ մարդկանց փոկացնեմ, ես էլ ցույց տամ, ոչինչ, բայց ցեպա էլ ինչ արա։ Հա, գիտենք ինչի են փոկել, որովհետև հուսահատ են։ Հուսահատ։ Որովհետև զոհվում են ամեն վարկյան։ Ես շատ կարծիք կուզենամ հայտնեմ, բայց իմ ծառայությունը ես ձեզ եմ հասկանում։ Ոչմը չի թողում, մենք բոլորին ենք ծառում, դուք որ փակում եք ժողովուրդ, կարա մի հատ
Մարդ կա ուզում է ինադու մեքենայի տակ ընկնի, եթե ես եմ տեսել։ Ձեր հոզական ֆոնը կարակ անցնեք մեր կողմը։ Տղեք, տղեք, չէ, չգիտեմ, ես էլ չգիտեմ ինչ, դուք եք ասել մենք չենք։ Մենք ձեզ ենք պաշտպանում։ Դուք մեզ քշում եք։ Եկեք հոզական ֆոնից չխոսենք, ցավը տանեմ։ Լավ, պայմանավորվեցինք։ Ես ասում եմ, երկրորդը ասել եք։ Չենք թողում։ Ես ձեր հետ չեմ պայմանավորել, ու որ պետք է պայմանավորվել եմ, ես կոնկրետ Ղարաբաղցի հետ եմ պայմանավորել, որովհետև ես ցավը այսօր Իրաննա առաջինը, ով ինչքան ուզում մեծ-մեծ խոսա։ Ուրեմն, Քույրիկ ջան, Նարե ջան, հարգելի, խնդրում եմ, 2 րոպե, ասել եք 15 րոպե զրուցեցինք։ Եվս 2 րոպե ես գնում եմ այնտեղ կանգնեմ, խնդրում եմ 2 րոպե չավելանա, էլի։ Ինչ անենք։ Աստված բոլոր մեր հայ ազգի հետ։ Դուք կնենք։ Չէ, չէ, չենք։ Ժողովուրդ Թանգ Բաղարամյան փակել։ Դե ինչ ասեմ։ Հայ անկախացած։ Ամենից մի բան կա բայ։ Կապիտան Հարությունյան։ Կապիտան Հարությունյան, դուք Հայաստանի Հանրապետության սպայ եք։ Երդում եք ծղել ծառայելու Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին։ Ու հայ ժողովրդը անկախ դելի մաս կազմում Ղարաբաղի ժողովրդին։ Այսօր 150 հոգի երեխա մորթվել քոնմա տղերքի ձեր իման տղերքի։ Ամենայն հարգանքով գլուխները Ստեփանակերտիցացա։ Ինչ եք կա։ Երդում ձեր եղբայրը ձեր կազմում։ Ուրա։ Չէ։ Ես ինձ ընդ կանգնել, ես տղամարդ չեմ, չեմ կարա գնամ հասնեմ։ Ուշի ուղում է սարակ, նախ ասում եք։ Բերեմ հոգի ես տալու, ես ու դպատոնով չեմ Ռուսաստան թշնամի։ Արցախայությունը կանգնած է գոյության վտանգի առաջ։ Ուրջ ասետ լու եմ առաջ է, դիտ ու խտարտես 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 ու խ